Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Զանգում եմ քաղաքապետարան աշխատանքի համար։ Հեսա կլսեք։ Համար տասնյակ մեկ։ Здравствуйте. Вы позвонили в мэрию города Еревана. Для русского языка нажмите 2. Անվտանգության նկատառումներից ելնելով, ձեր զանգը ձայնագրվում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ եմ խոսում, ներողություն։ Բարև ձեզ, Արևի հետ լսում եմ ձեզ։ Հա, Արև ջան, բարև ձեզ։ Ուզում եմ իմանամ, ձեր մոտ անկախ ավագանու աշխատանք կա, թե ոչ։ Անկախ ավագանու աշխատանք։ Հա, գիտեք, որ երբ որ ավագանիները, օրինակ, իրար ծեծում են, այնտեղ ծեծի պատճառով աշխատանքի չեն գալիս, հաջորդ օրը իրանց փոխարինող ա, չէ, պետք լինում, բացական լրացնելու համար։ Հարգելի, դա պետք է դիմումի տեսքով ներկայանաք Երևանի քաղաքապետարան։ Հա, բայց հնարավորություն կլինի։ Կարծում եմ ոչ, բայց ամեն դեպքում կարող եք առաջարկի հետ կապված դիմում ներկայացնել քաղաքապետին։ Եղավ, շնորհակալ եմ։ Շատ բարի։ Լավ եղեք, ցտեսություն ձեզ։ Շատ բարի։ Ահա։ Մամ, կարող ա գրեմ, ստացվի գործի ընդունվեմ, անկախ ավագանի, լուրջ եմ ասում։ Ժողովուրդ ջան, հիմա կզանգեմ ազգային ժողով, տեսնեմ որ դեպուտատը չեկավ գործի, իրա փոխարեն ես գնամ աշխատանքի։ Հարգելի քաղաքապետ, ես ձեզ գրում եմ անկախ ավագանու աշխատանքի, ինչ են ասում, թափուր հաստիքի համար։ Надеюсь, դուք ինձ կընդունեք աշխատանքի։ Հույսով եմ։ Զանգում ենք ազգային ժողով։ Մամ ջան, կներես, քո հեռախոսից եմ Բարև զանգում։ ձեզ։ Դուք զանգահարել եք Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Ահա։ Տեղեկացնում ենք, որ անվտանգության նկատառումներից ելնելով ձեր զանգը կարող է ձայնագրվել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն միանալու համար սեղմեք 1։ Հա։ Բացի մի րոպե։ Ահա, հեռախոսավարուհու տեղ կա հաստատ։ Ասում են, кто ищет, тот найдёт։ Այո։ Էս օդից փող է։ Կես դրույք, կես դրույք։ Հա, օդից փող։ 50%։ Ինչ ա որ։ Շաբաթը մի անգամ գնաս։ Հա։ Քանի որ չեն պատասխանում, ես քիչ անց կզանգեմ։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր։